Նորիկ Ալիխանյանը հրազենային վիրավորում է ստացել իր Բաքում։ Հակառակորդի կրակոցներից վտանգ զգալով, մերքաբերցի Նորիկ Պապը փորձել է Բաքում կայանած մեքենան անվտանգ վայր տեղափոխել, բայց չի հասցրել, վիրավորվել է, մեքենան էլ այրվել է։ Մեքենան ստացի, որ քաշի մերա տվին ցակեցի։ Կողքի շուշից մտավ դուրս ածկցա։ Վիրավորվելուց հետո ընկել է եւ ուշքի եկել հիվանդանոցում վիրավորում ստացած բնակչին առաջին օգնության են հասել հարևաններն ու կինը։ Զինած բայրամները երևի դրա համար արդեն միշտ էր կրակում են էլ։ Տուժողի տունը գյուղի ծայրամասում է, ասում է կրակոցները սովորական են դարձել, չնայած վերջին օրերին ավելի ինտենսիվ են հնչում։ Նորիկ Ալիխանյանը հակառակորդի գնդակից վիրավորվել է 3:30-ին։ Իջևանի հիվանդանոցում առաջին օգնություն տրամադրելուց հետո նրան տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն։ Ախտորոշվել է հետևյալը. հիվանդ ունի բաց ոչ թափանցող կրծքավանդակի հրազենային վնասվածք, ունի երրորդ կողի կոտրվածք և թիակի կոտրվածք։ Էրեբունի բժիշկներն անմիջապես գործի են անցել, մի քանի հետազոտություններ են արել, մշակել վերքն ու հեռացրել բեկորները։ Բժիշկների գնահատմամբ տուժողի վիճակը նորմալ է։ Որոշ կրկնակի անալիզներից հետո չի բացառվում, որ հիվանդին կտեղափոխեն հիվանդասենյակ։ Գիշերն անհանգիստ է եղել նաև երկրորդ հանրապետությունում, հակառակորդ ականանետներ ու նռնականետներ է կիրառել։ Ականանետման հետևանքով վիրավորում է ստացել Թաղվարդ գյուղի բնակիչ Երվանդ Ֆիլյանը։ Առաջիկից 5-6 կիլոմետր հեռու։ Երիտասարդը վիրավորվել է տան մոտ, կրակոցի ձայն լսելիս շրջվել է, գնդակը դիպել է գլխին։ Ասում է, իր ուղղությամբ հակառակորդը մոտ 25 կրակոց է արձակել։ Մաշին կողքով հնցնեց, լավի մաշին հելին կոտրոլա յանարստի քամակում եշել զին լապարնալանց։ Հակառակորդի նախահարցագործողությունների հետևանքով վնասվել է նաև համայնքի գյուղատնտեսական տեխնիկան։ Աիդա Կարապետյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։